Տիկին Թանդիլյան, մի քիչ հարց կա ուղղակի տարօրինակ թվալ, հա, եթե քաշարքի նժարներին դնենք ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնը եւ ֆինանսա-բյուջետային հանձնաժողովի նախագահի պաշտոնը հազուտ իր վերահսկողական, այսպես գործառնական տիրույթում, հա, դիտարկելու դեպքում ընդդիմության համար որն է ավելի այսպես ազդեցիկ պաշտոն, ֆինանսա-բյուջետային հանձնաժողովի նախագահի պաշտոնը, որը երբևէ չի պատկանել ընդդիմությանը, թե ազգային ժողովի պատգամավորը նախագահի տեղակալին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Գևորքյան։ Իրականում ազդեցությունները հավասար են, բայց տարբեր, մեկը քաղաքական է, մյուսը մասնագիտական։ Եւ ես դες պետք է հավաստիացնեմ, որ անկախ նրանից ես որ պաշտոնում կլինեմ, այդ պաշտոնի եւ այդ գործառույթների իրականացումը ամբողջովին իրականացնելու եմ, եւ այդ վերահսկողական եւ ազգային ժողովի գործառույթներին բնորոշ այսպես պարտականությունները լավագույնս իրացնելու եմ։ Իրականում ես հասկանում եմ հարցի թաքնված ենթատեքստը, բայց դուք պետք է իմանաք, որ երբ որ շեշտում եք ֆինանսավարկային եւ բյուջետային հանձնաժողովը երբեք չի տրվել ընդդիմությանը, իրականում այնտեղ շարունակելու է գերակշիռ մասը լինել իշխող ուժի պատգամավորներ, լինելու են իշխող ուժի պատգամավորները, եւ այնտեղ իմ գործընկերը պարոն Կարապետյանը նշեց, որ առանց նախատուկ հենց հանձնաժողովի ղեկավարի գործառույթը նամանավանդ ամենա այսպես ազդեցիկը չէ այն առումով, որ կազմակերպական, այո, որոշ հայացողական գործառույթներ եւս կան, բայց այդ առումով ազդեցությունը պատգամավորի կապ ունի իր գործունեության եւ իր նվիրվածության, իր ամբողջովին ներդրվելու ունակության մեջ։ Ես կարծում եմ, որ սա է, ինչ պետք է անի պատգամավորը անկախ նրանից, որ պաշտոնում է եւ ինչ գործառույթ ունի լրացուցիչ։ Շնորհակալ եմ։